արդեն հոկտեմբերի 4-ներ, երբ արդեն սկսեցին ռմբակոծել հենց էլեկտրակայանը Ստեփանակերտի, իսկ մենք այդ էլեկտրակայանի կողքի շենքի պատվալում էինք, չէինք մնում պատվալում, բայց փախկվում էինք այնտեղ, մեր տունը մի քիչ ավելի հեռու էր ու սեփական տուն էր դրա համար։ Երբ արդեն էլեկտրակայանի վրա հարվածեցին, այդ փուրում արդեն լույսեր չկար, որ մենք աշխատեինք, շարունակեինք հաց թխել։ Երբ եկանք այդ երեկոյան ժամը 12-ին նոր սարքեցին, մենք միջև առավոտվա 5-ը աշխատեցինք, եկանք տուն, մտանք պատվալ, որոշեցինք, որ այսօր էլ կարելի է պատվալում չմնալ, տանը մնալ, գնացինք, պարկեցինք տանը ու մի րոպեվա ընթացքում որոշեցինք, որ չէ, պետք է այսօր պատվալում մենք մնանք, այդպես էլ իջանք պատվալ առավոտ ժամը 5-ին էր արդեն, մտանք պատվալ։ Եվ այդ պատվալում, որ արդեն մենք պատվալում էինք, առավոտ 7:30 սկսվեց ռմբակոծությունը նույն էլեկտրասեցի վրա, այդ էլեկտրակայանի վրա, որովհետև թեթև էր կպել այն նախորդ օրը, արդեն գիտեին էլի այդ կոնտակտները երևի ու սկսեցին զուտ նրա համար, որ լույս չլինի արդեն, հոսանք չլինի։ Այդ պատվալի հետ կապված մի փոքրիկ միջադեպ կա, ուզում եմ այդ անպայման նշել։ Մենք որ պատվալում էինք այդ օրը, առավոտը այդ նույն ժամին, որ ռմբակոծությունը սկսվեց, միանգամից մեր պատվալ մտան 3 ֆրանսիական լրագրող, 2 լրագրող, մեկն էլ ավտոմեքենայի վարորդն էր։ Երբ արդեն մի այլ կարգի սկսեցին այդտեղ ռմբակոծել, նույնիսկ պատվալում արդեն հող էր թափվում ես վրա, այդ ֆրանսիացի լրագրողներից մեկը ինձ գրկեց պաշտպանելու համար, այդ ուզում եմ անպայման նշեի, որովհետև ես իմ հայրենիքում եմ գտնվում ու ես պարտավոր եմ մնալ իմ հայրենիքում, բայց ինքը իր կյանքը վտանգել է ու այդ իր հայրենիքը չի, այդ դրա համար զուտ ուզում էի ասել ես ամեն ինչը։ Այդ նույն օրը հենց, որ արդեն պատվալում էր հող թափվում, որ արդեն Ստեփանակերտում էլ հնարավոր չէր նույնիսկ պատվալում ապահով լինել ու նաև հնարավոր չէր գնալ որևէ բանով օգնել, մեր ընկերներից մեկը եկավ և 3 ընկերներից տարավ Շուշի, ինքը Շուշիում էր մնում, այդ ժամանակ Շուշիի վրա, կոնկրետ Շուշի քաղաքի վրա դեռ չէին ռմբակոծում, շրջակայքն էին ռմբակոծում, գնացինք Շուշի ու կեսօրից հետո էլ Շուշիի ռմբակոծությունը սկսվեց, սկզբից մշակույթի հենց տունը, որից մի քանի մետր հեռու էինք մենք, նույնպես պատվալում էլի նկուղում էինք ուրիշ շենքի։ Այդ օրը մնացինք Շուշի քաղաքում և առավոտյան մեր այդ ընկերուհու մայրիկը մեզ համոզեց մի կերպ, որ մենք պետք է դուրս գանք, որովհետև մենք այնտեղ ոչ մեկին չենք կարողանում օգնել, իսկ մենք մնում ենք զուտ օգնելու համար, գոնե մի բան անելու համար։ Համոզեցին և դուրս եկանք։ Եվ 4 հոգով, այդ 3 ընկերը, մեկ էլ այդ մի ընկերը, իրանց մաման, պապան, բոլորն այնտեղ էին, իմ մայրս, հայրս էլ որոշեցին գալ գյուղից, գոնե ինձ տանեին գյուղ, ես էլ էի շատ ուզում, որ մնայի, բայց այդ գյուղից միջև Շուշի ընկած ճանապարհը նույնպես ռմբակոծվում էր, ես ռիսկի չդիմեցի, որ իրանք ավտոյուն գային իմ հետևից։ Այդպես էլ մենք արդեն մոտավոր գիտեինք իրենց ժամերը ռմբակոծության, ֆիքսել էինք, որովհետև գրեթե միշտ նույն ժամին էին սկսում։ Երբ արդեն այդ մի քիչ հանդարտվեց, մենք դուրս եկանք և 4 ընկերներով ավտո միատ կար, այդ վարորդը մեզ բերեց, հասցրեց Գորիս քաղաք, որտեղից մեզ ընդունեց մեր այդ ընկերուհու եղբայրը և բերեց Հրազդան։ Որ օրը թողեցին Արցախը հոկտեմբերի 5-ին ուսուցիչների օրը։ Ինձ մնաց մի նախադասություն, որ ասեց իմ ընկերուհու մայրը, այդ ինձ ստիպեց ես դուրս գայ այնտեղ։ Ինքին մեզ ասեց ընդհանուր, քանի որ իմ ծնողներն էլ էին մնացել, ինքներ էր ծնող, ասեց գոնե դուրս եկեք, որ մեր դիակները հանող լինի։ La personne âgée qui est là, convaincue, les jeunes partir d'Artsakh, puisque ses parents aussi étaient bloqués en Artsakh, a dit « Sortez d'ici, sauvez-vous, parce que plus tard, on a besoin des gens qui vont venir nous chercher pour nous enterrer. » Երեկ այեկել հայրս, մայրս մի քանի օր առաջ, քանի որ մեր գյուղում արդեն վտանգավոր էր մնալ, իսկ հիմա մեր գյուղում արդեն կանգուն տուն չկա։